Գյորգովիս դղեսասցավուլի աղինիշն խոնշի, ծադացիս, խոնի սադաց համտրադիս եպարքիս, ոտցիցլիս ի ուբիլես դայմ թխա, դղեսասցավուլի մունիցիպալիտեջի, ծմինդա գյորգիս ախելոբիս դածարշից իրվա լոծույթ Մոգյանևիտ խոնիս կուլտուրիս ծենչի սպեկտակլի գայի մարդարոմելից խոնիս ադա Սամտրեդիս, միտրոպոլիտի մեուպն Սաբաս ադա էպարքիս, ոտցիցրիշ յուպիլ ես միեցխնա, իդի տրադուսի Միտատ խեղան թերլի թե մի ուղոցում թերաղը ծախատորոս, գյորգովիս դղինոր է թեսը սավլիս, դա միտա դավանումատոր, որ խոնշի կանսակութրով տաղի միշնիվար ատգանատաց, արի թես էպարկիս ադրիտան ոտցիցրիս միուլ մեուպես սրուլիատ մրհել, սխելաս, սրուլիատ սազուգադոյվաս մի ուլոցոտ գեղանդելի տղե, դա մինդա խոնիս ադա Սամտրեդիաս ծանատեպ ավուսովը։ Դիախ որմագած սասի խարուլոտ գիատ գես պիրուելի իսրո Մարիս գիյորգովի Դա ուլուցավ գանսակութեր ուլատ մեր ուպես Սաբաս, որումաց ուդիտեսի մինի շեիտանա էպարկիս կածլիր է բաշի, ծվենաշի կածլիր է բաշի, դա էկլեսիատ ազրեպիս պշեն է բլուվաշի։ Դիդի սախկը ձալ գիտեղերթով գիլոցավ է, գիտեղերթով ուլոցավ չեմ կոնդեր, չէ, էպարքիաս, դա միս մուդել տավարս, մեղ պես ավաս։